Հայազգի փրկիչ Նիկոլնա, այսի վերջի խոսնա, տղեկ մենք պրծել ենք ցեղասպանությունից, 4 ժամ էր մնացել ասում եմ, 4 ժամա մեջ մեզ ցեղասպանություն կանենք։ Եվ այսպես Բաքվում ռազմական շքերթի ժամանակ Էրդողանի ելույթում Էնվերի եւ Կովկասի իսլամական բանակի հիշատակումը, որ ստեղծվել էր 1 դար առաջ հենց Էնվերի հրամանով։ Փորձագետները դիտարկում են սպառնալիք ոչ միայն Երևանի, այլ նաեւ Մոսկվայի հասցեին։ Բանն այն է, որ Էնվերի ստեղծած Կովկասյան իսլամական բանակը 1918 թվականին եղել է ընդհուպ Մախաչկալայում։ Այն ինչպես հայտնի է Ռուսաստանի Դաշնության մաս կազմող Դաղստանի մայրաքաղաքն է։ Իհարկե ներկայումս այնտեղ Կովկասի իսլամական բանակ չկա, իսկ Պուտինը Արցախի դեմ պատերազմից 5 օր անց Դաղստանի ղեկավար նշանակեց ռուսական բանակի լեզգին գեներալ Մելիքովին, բայց Էրդողանի ելույթում ակնարկը թերևս բավականին թափանցիկ է։ Առավել եւս որ Դաղստանում իսլամական բանակը այսօր ունի թերևս այլ, այսպես ասած ծայրահեղական ահաբեկչական բջիջների տեսք։ Մինչդեռ ծայրահեղ իսլամական բջիջների աշխուժացման փաստը շաբաթներ առաջ արձանագրել են Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների ղեկավարները։ Այն որ Էրդողանի թիրախը հարավային Կովկասն է կամ հարավային Կովկասը Էրդողանի թիրախներից մեկն է, թերևս կասկած չկա։ Մյուս կողմից պետք է խիստ ուշադրության արժանացնել մեկ այլ հանգամանք։ Շքերթի ժամանակ Զանգեզուրի հիշատակումը, Հայաստանին դաս տալու էրդողանյան ցինիզմը։ Սա նոր ռետորաբանություն չէ։ Միևնույն ժամանակ սակայն դատելով մի շարք իրողություններից, այն տալիս է տարբեր դիտանկյուններից արվող եզրահանգումների տեղիք։ Մասնավորապես Էրդողանի հիշատակումները կարող են դիտվել թե Մոսկվային ուղղված սպառնալիք, թե նաև այլ դիտանկյունից առաջարկ, այսպես ասած ռեգիոնն արդարաբար կիսելու այն տրամաբանության շրջանակում, որի մասին օրերս խոսել էր Չավուշօղլուն։ Պետք չէ բոլորովին բացառել այն, որ Էրդողանն իր խոսքով ակնարկում է գուցե խմորվող գաղափարի մասին, որով Ռուսաստանին կառաջարկեն փոխանակում, իհարկե ճակերտավոր արդարաբար։ Մոսկվան կհամաձայնի Զանգեզուրի նկատմամբ թուրքական հավակնությանը, թուրքերը դրա դիմաց կհրաժարվեն Հյուսիսկովկասյան ուղղության նկատմամբ որևէ հավակնությունից եւ կհամաձայնեն Արցախից Դաղստան ռուսական ուղիղ կապ ձևավորելուն։ Բնականաբար այդ ամենը կարվի որևէ պատերազմի միջոցով, ինչպես ցույց է տալիս 100-ամյա փորձը։ Ի վերջո ռազմավարական իմաստով այդ ճակերտավոր փոխանակումը Թուրքիայի եւ Ռուսաստանի համար կարող է մոտ լինել, գրեթե կատարյալին, հայկական պետականության համար լիակատար աղետով։ Միևնույն ժամանակ իհարկե քիչ հավանական է, որ Ռուսաստանն ունենա թուրքական այդ օրինակ առաջարկ դիտարկելու միամտություն, վստահելով Թուրքիային ու Էրդողանին։ Ի վերջո նրանց միջև պայմանավորվածությունները բոլորովին վստահության հիմքի վրա չեն, այլ կայանում են միայն այն կետերում, երբ երկուստեք համոզվում են, որ դիմակայությունն այլևս սպառնում է երկուստեք տապալումներով եւ ինքնաոչնչացումով։ Հայաստանի նախագահի նստավայրը հայտնում է, որ Արմեն Սարգսյանը հանդիպում է ունեցել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Հանդիպմանը քննարկվել է երկրում ստեղծված վիճակը։ Դեկտեմբերի 8-ին Արմեն Սարգսյանը հանդիպել էր երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ, դարձյալ ներքին իրավիճակը քննարկելու նպատակով։ Այդ հանդիպմանը նախորդել էր դեկտեմբերի 7-ի երեկոյան հանրայնացված մի ձայնագրություն, որտեղ Բելարուսի նախագահ Լուկաշենկոն համոզում է Սերժ Սարգսյանին Ալիևին հանձնել 7 շրջաններ, ինչի դիմաց Ալիևը պատրաստ է վճարել $5 միլիարդ։ Սերժ Սարգսյանն ասում է, որ ինքը կվճարի Ալիևին 6 միլիարդ, եթե նա հրաժարվի այդ 7 շրջաններից։ Սարգսյանը նաև ասում է, որ այդ շրջանները չի կարող հանձնել, քանի որ դրանց համար զոհվել է 5000 զինվոր։ Սերժ Սարգսյանի գրասենյակը արձագանքելով ձայնագրության հանրայնացմանը նշեց, որ դա 2016 թվականի հոկտեմբերին Երևանում ՀԱՊԿ նախագահների փակ նիստից է։ Ընդունում են ձայնագրության տարածումը որպես փաստ, բայց չեն մեկնաբանում փակ նիստը։ Սարգսյանի գրասենյակը միաժամանակ հարցեր տվել, թե ինչպես է ձայնագրությունը հանրայնացվել։ Այդ հարցի պատասխանը թերևս պետք է փնտրել մարդկանց շրջանակում, ովքեր կարող էին տնօրինել ձայնագրությունը, իսկ շրջանակը առնվազն գծվում է նիստին մասնակից երկրների ղեկավարություններով, ոչ միայն ԼՈԿ Հայաստանի որևէ պաշտոնյայի շրջանակով։ Հետաքրքիր էր, որ ձայնագրությունը հանրայնացվել էր փաստորեն թե վարչապետի հրաժարականի վերջնագրից առաջ, որ ներկայացրել էր
17-ի ձևաչափը, թե փաստորեն Սերժ Սարգսյանի հետ Արմեն Սարգսյանի հանդիպումից առաջ։ Այդ իմաստով բնականաբար հարցեր առաջանում, թե արդյոք նախագահ Սարգսյանը պատրաստվում է հանդիպել նախկին մյուս երկու նախագահներին էլ։ Եվ ահա նախագահի գրասենյակը հայտնում է Ռոբերտ Քոչարյանի հետ նրա հանդիպման մասին։ Մեծ հավանականությամբ հերթի մեջ Տեր-Պետրոսյանի հետ հանդիպումն է։ Հայտնի է, որ Արմեն Սարգսյանը վարչապետի հրաժարականի կողմնակից է։ Նա դեռևս 17-ի միասնական թեկնածուի հրապարակումից օրեր առաջ արել է հրաժարականի անհրաժեշտության եւ ժամանակավոր կառավարության ձևավորման մասին հայտարարություն։ Հետո նա մասնավոր այց կատարեց Մոսկվա, հանդիպելով տեղի հայկական շրջանակներին։ Հայաստանյան մամուլի գնահատմամբ այցը եղել է անհաջող, թեև հայկական մամուլի ընդհանրապես եւ այս օրերից մասնավորապես որևէ տեղեկություն դժվար է գնահատել միարժեք կամ միաչափ։ Այժմ Արմեն Սարգսյանը սկսել է հանդիպումներ նախկին նախագահների հետ, եւ այդ իմաստով առաջանում է այսպես ասած կալիբրից բխող հարց. արդյոք Սարգսյանը սկսել է ինչ-որ ջանքի եզրափակիչ փուլ։ Այդ ֆոնին հատկանշական է վարչապետ Փաշինյանի հայտարարությունն ԱԺ-ում, որ պատրաստ է ցանկացած քաղաքական ուժի հետ երկխոսության, եթե այդ ուժը չի խոսում սպառնալիքի լեզվով։ Բայց գոնե առայժմ 17-ը շարունակում է Փաշինյանի հետ խոսել սպառնալիքի լեզվով, ինչը նշանակում է նրան ավելի շատ մղել ոչ թե հրաժարականի, այլ դիրքերի կարծրացման, ըստ այդմ Հայաստանն էլ ավելի մղել բախումնային հանգուցալուծման կամ արտաքին միջամտությամբ հանգուցալուծման։ ԱՄՆ փոխպետքարտուղար Ֆիլիպ Ռիքերը հայտարարել է, թե ինչպես Հայաստանի հաղթանակը չէր լուծել Արցախի հարցը, այդպես էլ չի լուծել Ադրբեջանի հաղթանակը, եւ հարցը չունի ռազմական կարգավորում, պետք է խաղաղ բանակցություն։ Ըստ ամենայնի Հայաստանի եւ Ադրբեջանի հաղթանակ ասելով ամերիկացի պաշտոնյան ակնարկում է Ռուսաստանի եւ Թուրքիայի հաղթանակները։ Վերջին հաշվով առաջին պատերազմի հաղթանակը ինչպես ցույց տվեց իրադարձությունների հետագա տրամաբանությունը եւ ընթացքը, Ռուսաստանի հաղթանակ Արցախի երկրորդ պատերազմում Ադրբեջանի հաղթանակը գործնականում Թուրքիայի հաղթանակն է։ Ամերիկացի պաշտոնյան խոսում է, որ Վաշինգտոնը ռեգիոնը չի պատկերացնում նրանցից որևէ մեկի հաղթանակով կամ երկուսի պայմանավորվածությամբ։ Ռիքերն ըստ էության ակնարկում է, որ լուծում կարող է լինել միայն պայմանավորվածությունը Վաշինգտոնի հետ։ Նա խոսում է գործնականում առերևույթ Արցախի հարցի լուծման մասին, բայց տողատակում անշուշտ Ռիքերի խոսքը ռեգիոնալ իրադրության, ռեգիոնալ ռազմաքաղաքական անվտանգության ճարտարապետության մասին է։ Ակնարկը, որ հնարավոր չէ ճակերտավոր սեսմակայուն ճարտարապետություն առանց Վաշինգտոնի։ Ռիքերը Թրամփի հեռացող վարչակազմի ներկայացուցիչ է, թեև նոր եկող Բայդենի վարչակազմը դատելով նրա նախընտրական հայտարարությունից դավանելու է հենց Վաշինգտոնի կովկասյան աշխուժության քաղաքականությունը։ Տարածվեց տեղեկություն, որ Էրդողանի վարչակազմը սկսել է աշխուժ ջանք Բայդենի իշխանության հետ հարաբերությունը ջերմացնելու համար։ Այդ ֆոնին Մոսկվան սկսեց խոսել, որ Մոսկվան Թուրքիայի հետ չունի սկզբունքային տարաձայնություն։ Բանն այն է, որ ի տարբերություն Պուտինի, Էրդողանը չունի ԱՄՆ-ի հետ հարաբերության մեծապետական բարդույթ։ Նա հավակնում է լինել օսմանյան կայսր, ի տարբերություն դերժավնիկ Պուտինի, որը անցել է Պակ կուր դպրոցը, ու ԽՍՀՄ, այսինքն ԱՄՆ հետ դիմակայող գլխավոր բևեռի փլուզումը համարում է 20-րդ դարի գեոպոլիտիկ աղետ։ Պուտինն իր ամբողջ իշխանությունը կառուցել է դրա աղետի հետևանքը վերացնելու եւ դերժավան ծնկած տեղից կանգնեցնելու վրա։ Դա ենթադրում է ԱՄՆ-ի հետ ոչ թե հարաբերության, այլ դիմակայության կառուցում։ Այն դեպքում, երբ դրա ռեսուրսը պարզապես չկա։ Այդ իմաստով մի կողմից հիանալի պատկերացնելով ԱՄՆ-ի հետ գործակցելու անհրաժեշտությունը, Պուտինը մյուս կողմից այդ հարցում զգալիորեն կաշկանդված է, քան Էրդողանը։ Իսկ այդտեղ Թուրքիան կարող է ստանալ ռեգիոնալ առավելություն, Ռուսաստանն անշուշտ զգում է դա։ ԱՄՆ-ն անշուշտ Թուրքիային չի տա ճնշող առավելության հնարավորություն, բայց իրավիճակը Մոսկվայի համար միևնույն է մնալու է բավականին նյարդային, հատկապես լուծումների եւ հնարավորությունների սղման պայմաններում։ Կրեմլին պետք է նոր առաջնորդ, անգամ հին մեծապետականությամբ, բայց գաղափարական նոր կոնցեպտով, որը ճնշված չի լինի ԽՍՀՄ հանդեպ կարոտաբաղձության բեռով եւ կկարողանա Էրդողանի կամ Թուրքիայի հետ մրցակցել ԱՄՆ-ի ուղղությամբ հարաբերություն կառուցելու հարցում։
Արցախի տնտեսությունը դիվերսիֆիկացման կարիք ունի, որ ուղղություններն են առաջնահերթ։ Արցախում տեղի ունեցած պատերազմը երկրի տնտեսությունը դիվերսիֆիկացնելու անհրաժեշտություն է առաջացրել։ Հիմնականում գյուղատնտեսությամբ զբաղվող եւ հիդրոէլեկտրակայաններով հարուստ տնտեսությունն այժմ չունի նախկին հնարավորությունները։ Հետևաբար անհրաժեշտ է դառնում օր առաջ մտածել, թե որ ուղղությունը զարգացնել մնացած տարածքներում կամ ինչը ներդրողներին ավելի հետաքրքիր կլինի։ Արցախի հանրապետության էկոնոմիկայի եւ արտադրական ենթակառուցվածքների նախարարի պաշտոնակատար Արմեն Թովմասյանը հայկական ժամանակի հետ զրույցում ասաց, որ Արցախը դեռևս հատուկ ծրագիր չի կազմել, թե որ ուղղությամբ է շարժվելու, բայց հիմնականում կենտրոնանալու են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի վրա։ Մենք մեզ մոտ ունենք այդ պոտենցիալը, աշխատում էինք։ Այստեղ էին եկել GG եւ SFL ընկերությունների հիմնադիրները։ Նրանք էլ են ուզում ներդրում ունենալ։ Պայմանավորվել ենք, որպեսզի գան Հայաստան, քննարկեն եւ նորից վերադառնան, նշեց նա։ Հարցին ինչ ներդրում են ցանկանում անել այդ երկու ընկերությունները, որոնց հետ հանդիպել են, Թովմասյանը պատասխանեց. տեղեկատվական տեխնոլոգիաների ծրագրավորման ուղղությունն են ցանկանում զարգացնել, ցանկանում են իրենց բիզնեսն ընդլայնել, կոնկրետ մասնագետներով հանդերձ։ Իրենք պատվերներ ունեն։ Այստեղ մասնագետների են փնտրում, որ կարողանան աշխատել։ Անդրադառնալով հարցին, թե ինչ արտոնություններ կունենան պոտենցիալ ներդրողները Արցախում ներդրում կատարելու դեպքում, նա պատասխանեց. մենք տարբերակներ ենք քննարկում հարկային օրենսդրության վերաբերյալ, որպեսզի մի քիչ պարզեցված ընթացակարգ մտցնենք եւ ներդրողի համար ավելի նպատակահարմար լինի գալ Արցախում իր բիզնեսը հիմնել կամ շարունակել, քան մեկ այլ երկրում։ Այդ ծրագրի շուրջ մոտ օրերս քննարկումներ պիտի լինեն։ Պաշտոնյան նշում է, որ նախկինում Արցախը ներդրումային առումով հետաքրքիր էր գյուղատնտեսությամբ եւ հիդրոէլեկտրաէներգիայով, սակայն հիմա այդ պոտենցիալը չունեն։ Հարցին տնտեսությունը դիվերսիֆիկացնելու տարբերակներ կան, բացի ՏՏ ոլորտից։ Թովմասյանը պատասխանեց. ճիշտն ասած, հիմա քննարկման փուլում է, պետք է քննարկել, վերագնահատել, հետո արդեն երևի գալիք տարում ինչ-որ մի բան նախանշել։ Հիմա ամբողջ էկոնոմիկայի ոլորտի վերագնահատում է իրականացվում։ Դիտարկմանը Հայաստանում ՏՏ-ից բացի մշակող արդյունաբերության հիման վրա են նաև ցանկանում տնտեսությունն առաջ տանել։ Նա արձագանքեց, որ Արցախում եւս այդ ոլորտի վրա աշխատում են։ Գալիք տարի արդեն մենք կկողմնորոշվենք, թե որ ճյուղերը պետք է զարգացնել։ Հիմա ամբողջ պետությունն է վերագնահատման վրա։ Պիտի հասկանանք, թե ինչ ենք կորցրել, ինչ վնասներ ենք ունեցել այս պատերազմի ընթացքում։ Արդեն երկրորդ փուլում պիտի կոնկրետ ծրագրերի վրա աշխատենք։ ՀՀ ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության падգամավոր տնտեսագետ Արտակ Մանուկյանը մեր զրույցում նշեց, որ Արցախի տնտեսական կախվածությունը գյուղատնտեսության ոլորտից բավականաչափ մեծ էր։ Բացի այդ, նաև զբոսաշրջության առումով էր դրական իրավիճակ, եւ ՀՆԱ-ի մեկ շնչի հաշվով գերազանցում էին Ադրբեջանի ցուցանիշը, այսինքն Արցախն ուներ բավականաչափ մեծ տնտեսական պոտենցիալ, որը շարունակաբար զարգանում էր։ Պարզ է, որ պատերազմը մեծ վնաս է հասցրել Արցախի տնտեսությանն ու ենթակառուցվածքներին եւ վերականգնողական առումով պետք է վերաիմաստավորում անել։ Նրա խոսքով առաջին հայացքից գրավիչ է թվում տեղեկատվական տեխնոլոգիաների հենքով տնտեսությունը զարգացնելը, բայց պետք է նաեւ նոր սեգմենտների առկայությունը ուսումնասիրել։ Հիմա ռուս խաղաղապահները այնտեղ գործունեություն են ծավալում, ինչը հնարավորություն է այդ սեգմենտի վրա վերաիմաստավորելու։ Սկսած ֆինանսաբանկային բնույթի ծառայություններից, որոնք տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով կարող են լինել, վերջացրած հանրային սննդի օբյեկտներով։ Պատգամավորն ընդգծեց. ակնհայտ է, որ Ռուսաստանից այցելուների որոշակի հոսք կարելի է ակնկալել դեպի Արցախ, որովհետև այդ սահմանապահներն ունեն ընտանիքներ եւ դրանից ելնելով պետք են ավելի թիրախային մոտեցումներ։ Կարծում եմ նաեւ Արցախի կառավարությունը պետք է որոշակի ներդրումային մասնակցություն ունենա։ Եկամտաստեղծ ուղղությունների փնտրտուք պետք է անի եւ կարծում եմ այս առումով հավելյալ աշխատանքներ կան իրականացնելու, նշեց Մանուկյանը։ Նա ասաց, որ Հայաստանում կա անիվ հիմնադրամ, որը ծրագրեր է իրականացնում եւ իր կարծիքով պետք է ծրագրերի որոշակի փաթեթ քննարկվի նաեւ Արցախի կառավարության հետ, որ պոտենցիալ ներդրողները Արցախում եւս օգտվեն այն հնարավորություններից, որոնք առկա են Հայաստանում։